1944 թվականի փետրվարը սկսվում է թեժմարտերով։ Ադրբեջանցիները փորձում են բարելավել դիրքերը Քարվաճառում, ինչը հանգեցնում է կատաղի դիմադրության։ Ադրբեջանի նախագահ Հեյդար Ալիևը կոչ է անում արցախցիներին զենքը վայր դնել, փոխարենը խոստանալով բարեհոգի լինել հանձնվածների նկատմամբ։ Պաշտոնական Ստեփանակերտը չի արձագանքում զառանցանքին։ Հարգելի հայրենակիցներ, ես կոչ եմ անում բոլորիդ, մասնակցեք մեր ազգի պաշտպանության, մեր սուրբ ազգին պաշտպանենք, հաղթանակով դուրս գանք, մեր կորցրածները հետ բերենք։ Փոխարենը հրապարակվում են նոր տվյալներ վերջին 1.5 ամսում ադրբեջանցիների կորուստների վերաբերյալ, ըստ որի հակառակորդը կորցրել էր ավելի քան 5000 զինվորու սպա, 62 զրահամեքենա, որից 36-ը տանկ, 2 ինքնատիռ, հրետանային 12 կայանք, որից 3-ը գրադ։ Փետրվարի կեսից սկսվում է հայկական հակագրոհը Քարվաճառի հյուսիսային հատվածի և Օմարի Լեռնանցկի ուղությամբ։ Միայն Լեռնանցքում ադրբեջանցիները 4 օրվա ընթացքում տալիս են 400 զոհ։ Հայկական կողմը մարդկային կորուստ չի ունենում։ Հպարտեմ, որ իմ հին տղաները այսօր կարողացան առաջինը և առաջիններից մեկը հասնել Օմարի գլուխ, և հպարտեմ, որ ընդհանրապես ամբողջ զորքից ոչ զոհ եղավ 3 թեթև վիրավոր։ Շատ կարճ ժամանակահատվածում հայկական ինքնապաշտպանական ուժերին հաջողվում է լիովին ազատագրել Քարվաճառի հյուսիսը։ Շնորհավորում եմ բոլոր հայ ազգին հաղթանակի արդիվ։ Հակառակորդը հայկական հակագրոհը փորձում է ճնշել օդուժի օգնությամբ, սակայն կորցնում է 2 ինքնաթիռ, մեկը Արցախի երկնքում, մյուսը Վարդենիսի։ Ясцем, ребята. Говорю большое-большое спасибо. Особенно отличившийся Володя, само Хочо, Դավիթ ի так далее. Կարճ ժամանակում ազատագրվում է նաև Օմարի Լեռնանցքը։ Մամ ջան, չտխրես, շատ չմտածես, գնում ենք կռիվ, ախպերս ու ես։ Ադրբեջանցիները Քարվաճառի ճակատում ջախջախվելուց հետո մարտական գործողությունները կենտրոնացնում են Մարտակերտի և ռազմաճակատի հարավարևելյան հատվածի ուղությամբ։ Ակնհայտ է դառնում, որ Ադրբեջանի ղեկավարությունը չի պատրաստվում դադարեցնել պատերազմը, թեև տալիս է վիթխարի կորուստներ։ ՝ 1994 թվականի մարտը սկսվում է Ռուսաստանի միջնորդությամբ հաստատված անկայուն հրադադարով։ Ադրբեջանը փորձում է նոր ուժեր կուտակել և փոխել ուժերի դասավորվածությունը ռազմաճակատում։ Մարտի առաջին 20-օրյակն անցնում է լարված, ընթացող բանակցությունների և միջնորդական առաքելությունների ընթացքից դժվար չէ կռահել, որ ռազմական գործողություններն առաջիկայում ավարտվելու են։ Ադրբեջանը, սակայն, փորձում է վերջին պահին ավելի նպաստավոր դիրք ունենալ։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։